partea sa alemna și la celor cule și merita bine. Am avut la fașe mini, la ecolării, la care la rămâne cu Andrei pe județan, când trece cartica, ne capes zubaher, hațom, era pe lung. Bomba va fi un mijloc să avem noi, e boc, ca acum, mecta, la sa ați vrea la rămâne. Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ինձ թվում է, բոլորը կհասկանան, ես չեմ կարող այս պարագայում, այս ցինիկ ապրելակերպը, որ ապրում են Նիկոլի ժեխերը, Նիկոլի բ կանչողները, և մնացածը ես չեմ կարող այստեղից ասել, օյ գիտեք, ոնց ես շնորհավորում եմ ձեր բոլորի նոր տարին, Սուրբ Ամանորը, ոչ. Ես ոչ ոքի չեմ շնորհավորում, որովհետև մեր երկիրը կործանվում է, անցնենք հրավառություն, եռաբլուր, զինվորների պար, ես էստեղ առանձնացրել եմ ինձ մոտ, շատ հետաքրքիր և հուսամ թեժ է լինելու, հուսամ սրանից հետո, չեմ էլ կարծում, որ խելքի կգան, պարզապես մեր հայերը ստամոքսի մասին են մտածում, որը փաստեց եւս պատերազմից անց, մեկ տարի անց, այսպես ասել։ Ես ձեզ ասեմ, նոր տարին, 12-ը, մենք անցկացրել ենք հիվանդանոցում, չմանրանամ, շտոկակ չիմու, երբ որ գիշեր ժամը մեկն էր հիվանդանոցից դուրս եկանք, որ արդեն պետք է գնանք տուն, դուք չեք պատկերացնի ամբողջ ճանապարհին գրեթե ես և մեքենան վարում էի և լաց էի լինում, ես երթվում եմ տեսնելով, սենք այդ հրավառություններ, մե խինդ, մե ուրախություն, երբ որ եռաբլուրում զինվորների ծնողներն էին հավաքված, հարգանքի տուրք էին մատուցում, իրենց հիշատակն էին վարպահում, ծնողները տոնածառներ էին տարել, իրենց երեխաների շիրիմների վրա դրել, հա, իրանց այդ մեր հերոս տղաների հետ էին իրենք նշում, բայց այս վայրի ցեղ կոչվածը Նիկոլի ժեխը, Նիկոլի յոնջա ուտող, բառաչող, թուրքի լամուկ, սրանք հայեր չեն։ Ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, սրանք հայեր չեն, սրանք թուրքի արգանդից դուրս եկած թուրքի լամուկներ են։ Ես չզարմացա, որովհետև կհիշեք 21 թվականի, երբ որ մեկ ամիս էր անցել պատերազմից, մե բելաջո, մե չգիտեմ որտեղ, որ գրող ու սև ցավ էր, նույն ռեստորանները, մե սալյուտներ էին գմփցնում, ինչպես դե գիտեք մեր ճանաչված երկի երկչուհիները, աստղիկները, գալիվուդյան, դե Հայաստանի գիտեք, այն որ ասում են խալաթով տանշորերով դուրս են գալիս բեմում երգում են, բայց իրանք Ռոմի պապից վեր են, աստղ են, գնացել էին ռեստորաններում մեկ ամիս անց երգում էին, ստից ասում էին, մենք նվիրում էինք մեր զինվորներին, դու այ, ոնց ասեմ, նմանները զինվորների, ոչ թե եռաբլուրում պիտի պարկած լինեն, նույնը այդ սալյուտ բաց թողողները, նրանք սկի անգամ գերեզման պիտի չունենան, և այս վայրի ցեղը 105 տարի խնդրում է ամբողջ աշխարհին, ողբում են, որ ճանաչեն ցեղ 15 թվականի ցեղասպանությունը։ Դուք հիմա ինչ եք կարծում, ինչի պիտի ճանաչեն ցեղասպանությունը, երբ որ այս անհայրենիք, անսուրբ, հայը հային քրփող, լափի մասին մենակ մտածող, յոնջան ուտող բառաչողները, երբ որ սառնարաններում դիակները դրված, գերիները, ինչքան գերի ունեն գերիները այնտեղ, եռաբլուրը 11,000-ից ավել, եթե չեն հավատում, ես պաշտոնական թիվը կարող եմ ցույց տալ, որտեղ է հրապարակվել պաշտոնական թիվը մեր զոհերի, այդքան տուպո են, դեբիլ են, նստել են 5,000-ի վրա ու դուրս չեն գալիս, հասկանում եք, ու ասենք, սրանք ասենք, այսքան զոհերը ունեն, սրանք ուզում են, որ հայրենիքը, այն որ ասում սալյուտ են բաց թողում ու խնդրում են, որ այլ ազգիները ամբողջ աշխարհը ճանաչի ցեղասպանությունը, ոչ, չպիտի ճանաչի, դուք պիտի միշտ այդ ձեր սատկեք, որովհետև դուք անթասիպ, սրբություն չունեցող, անհայրենիք հայեր եք, Նիկոլը իրականում բացեց հայի դեմքը,
բացեց հայի դեմքը, քրքացած հայեր, ինչքան կան, Վարդենիսի կողմերը խոսցրեք, մեռնում են, ես այսօր այստեղ գալուց առաջ մտա Վարսավիրանոց, որ իմ մազերը հարդարեմ գամ, այստեղ աշխատակիցը, գիտեք ինչ էր անում, ոնց ասեմ, կիններ պիտի կին լինի, կռիվ էր տալիս, որ այո, մենք պիտի թուրքերի հետ առևտուր անենք, այո, մենք պիտի գնանք Ստամբուլ, այո, մենք ես այդտեղ հասկացա, ամուսնության կալցոն մատին դրված էր, ես այդտեղ հասկացա, որ սրա ամուսինը վարունգից չի տարբերվում, հասկանում եք, եթե իր ընտանիքում լիներ նորմալ տղա-տղա մարդ, իր թերքասեր կինը, ներեցեք, Թուրքիա գնալու, Թուրքի համար կռիվ չէր տա, նույնը Վարդենիս, Սյունիքում, լտեսեք մեծամասնությունը, այո ինչ է եղել, թող Թուրքը գա այստեղ, այո մենք պատրաստենք Թուրքերի հետ ապրելու, ու այս Սուրբ օրով ես բոլորիդ մաղթում եմ, այո Թուրքը որ մտնի ձեր տուն, ձեզ մորթի, որովհետև հայ ազգի միջից պետք է վերանաք դուք, ու ձեր սիրելի Թուրքի ձեռքով դուք պիտի սատկեք, այդա ես ուրիշ բան չեմ կարող մաղթել, երբ որ Եռաբլուրում համերգը, ասենք այնտեղ կար Դավիթ Ամալյանի տղան, համերգ են կազմակերպել արցունքները աչքերին, այնտեղ հարգում են մեր զինվորների հիշատակը, սրանք ստեղ խոզի նման լափել են ու սալյուտներ են բաց թողում, դուք լտեսնեք հիվանդանոցում սկորիով, ինչքան մարդիկ էին բերում, թունավորված, այնքան չեն կերել սովասները, նոր տարվա գիշերը լափել, լափել, գրոխին դե մենք այստեղ շրջափակման մեջ չենք թուրքերով, հիվանդանոցներում թունավորված ընկած են, հա, էսա էս ազգը, այսինք ազգ չէ, ցեղ, ցեղը, եւ նաեւ թույլ տվեք անդրադառնամ մեր այս նորակոչիկներին, տղաներ, դուք ամոթ չունեք, այս կապիտուլյանտը հերիք չի, ասենք են պատրոնները բոլորի, հա, զենքերի վրայից, մագազինները, ոնց է այդ հայերը, հանելա տվել, ասենք ենքան վախկուտ է ես հիստոն, ենքան վախկուտ ես հող հանձնողը, սա, որ ասենք գնացելա հայկական բանակի մեջ ա մտել, մագազինները զորքի վրայից, զինվորների վրայից հանելա տվել, նոր մտելա ներս, բա դուք ամոթ չունեք այն նորակոչիկներ, ու ցեղասպանի հետ, արա դուք կանգնում, պարում եք, արա սրանքի սով են դարձել, այս ցեղասպանությունը, որ արես 11,000 հայ տղաների գլուխը կերավ, կարմիր կլուբնի կերցրեց, մինչև հիմա բոլորն ասում են, վա ինչ լավա, երբեք զինվորը կարմիր կլուբնիկ չէր կերել, կլուբնիկի արյունը թափեց Թուրքի ոտքի տակ, կնիկնել ասեց զոհվում են հանում ոչինչի, գնաց հիմա էլ ես նորակոչիկների հետա պարում, հեսը մի պոլնի զոհելը տեղ կտա, և որևից է մեկը, գուշակումը մեզ ինչ ա սպասվում, գնաց հիմա էլ ես պարտիան գնաց, ես անխելքների, ես 18 տարեկան, իրանց այդ զոհեր, ես երեխեքն էլ մեղավոր չեն, իրանց ծնողները ծնողներ չեն եղել, եթե զոհվածի ծնողը դուրս ա գալիս կզումա Նիկոլի ոտքերի առաջ, ասումա իմ տղեն մեռար, լավա դու չմեռար, էլ ինչ եք ուզում սրանց երեխեքից, որ Նիկոլի հետ չպարեն, գետինը մտնեն լավա քանստեր, սոված պաղմա, եթի մի նման պալատկեքի մեջ ենք, բոմժի նման են հակնվում, հլը միատ ռուսի ֆորման տեսեք, թուրքի ֆորման, ու մեր ես մեր հայերի ֆորման տեսեք, ու ցեղասպանի թևերները բացած պարում են, ինչ եք պարում, չեք ամաչում, հիմա էլ, ես կապիտուլյանտը զորք ա ուղարկում Ղազախստան, իդեպ Ղազախի հայեր, պրիվետ, լավ եք, ես ձեր հեջ վեջը չեր, չէ, որ մեր երկիրը քանդվում ա, զոհեր, հայրենիք ենք ծախում, հարգելիներս, ահիմա բեռնվեք, Նիկոլը գալիսա, փախ է գալիսա Ղազախ, բա ես շատ-շատ շնորհավորում եմ այս ամենի համար Նազարբայևին, որ ինչ կատարվում ա հիմա Ղազախստանում,
շնորհավորում էր Ալիևին իր հաղթանակով, կերար Նազարբաև, կերար մեր երկրի այս կապիտուլյանտը, անթասիբն է հանել ուղարկում, եթե մեր զինվորականները թասիբ ունենային, անգամ աշխատանքից դուրս կգային, բայց չէին գնայի Ղազախստան, այդ ուղարկում ես ավելի քանդեն, դու ընդեղ մեր հայության համար ինչ պատասխան ես տալու, մեր հայերի համար ինչ ես անելու, կամ Ղազախստանը դրել էիր Ալիևի այդ պայմանավորված, մորթում էիք մեր երեխեքին, Ղազախստանը կամ ՀԱՊԿ-ը հայտարարություն արեց, որ մեզ օգնություն ուղարկում էին, արա, հիմա էլ գնաց, ասեմ, Ղազախի հայեր ջան, հեչ մի մտածեք, նույն կինոն հեսա, աստվաստա հետեղ սկսվի, Մոսկվայի հայեր, Մոսկվայում լինի, ամերիկայեն հայեր, ամերիկայեն էղն է, հլա ուր եք, մեզանից լավը չեք, եթե դուք փող աշխատելու համար և հանում ոչինչի, ուրիշ պետության մեջ փող եք աշխատում, մենակ ձեր ընտանիքի մասին եք մտածում, ու հեռվից հեռու մեզ քֆուր եք անում, այդ որտեղ որ ապրում եք բոլորը, այդ երկիրները պիտի վերանան, քանի որ երկրի երեսում կա մեկ հատ Սուլթան Փաշողլի, դա Նիկոլն է, որ երկիրը քանդելով գնում է առաջ, քանդելով գնում առաջ, բա, այհետա, բայց ձեր երեխեքին մեր այդ հողի, Սուրբ հողի, Արցախի համար կռիվ էիք տալիս, մեր երեխիքը զոհվում են Արցախի հողի համար, ձեր երեխեքի գլուխը ով կերավ, Արցախի գլուխը կերան, որ թուրքը ասնում է Երևան, ես միշտ ասել եմ ու կասեմ, այո լավ է լինում, եթե Արցախը չկա, Հայաստանն էլ չպիտի լինի, Հայաստանցին Արցախից լավը չի, ամեն անգամ ես Հայաստանցին ասել, Արցախ, Արցախցի, Ղարաբաղցի, գրողը ցավս ձեզ, այմա դուք պիտի այս ամենը դուք տեսնեք, դուք էլ մորթվեք, դուք էլ այդ բամբյորշկաները տեսնեք, որ 30 տարի Արցախցին տեսելա ու դուք ձեր մենակ ձեր լապի, լապը, լապ, սրանից ուզեք, նրանից ուզեք, ծովաց սատկում ենք, մերնում ենք, ես մերեք, հայի զիբիլը պիտի վերանա, ուզումա հիմա ինձ քրֆեն, ես քքած ունեմ սաղի վրա, այստեղ իմ հայրենիքն է կարևոր, այո հայի միջից պիտի տականքը սատկի ու իրանք սիրած թուրքի ձեռքով, հիմա անցնեմ հաջորդին, այս որ սենց այս կապիտուլյանտին 4 տարի առաջ քայլելով բերեցիք, դրեցիք գահին, բայց երկրից ես ինչի եք գնում, այդ պարտված երկրի փախստականներ, փախստական չեք, այս որ դուք ես փախուստը դիմում եք, պիտի գնաք ուրիշի ոտքերի տակը մաքրեք, մնացեք ձեր հայրենիքը պաշտպանեք, այդ փախչաններ, Նիկոլին նախիր, Սադախլուի տոպրակները վերցրած փախնում եք, կեղտոտ կոշիկներով, ճմրթած սառոչկայով ու շալվարով, ուր եք փախնում, կամ 66 դրամի համար Ղազախստանի, ոնց ասեմ, Նիկոլական նախիրը տեղափոխվել է Ղազախստան, ոնց որ այստեղ էր Նիկոլական նախիր, հիմա այնտեղ Ղազախստանի նախիրն է, հլը նրանք ելել են ասենք լավ, ջարդում փշրում են, բայց թանկացումների դեմ դուք ես հեչ ոչ մի բան, դու կտես թրքացած, թուրքի կարիքը ունեք, որ Նիկոլը մնա, թուրքերով շրջապատված լինեք, գրողին թե չի թանկանում, գրողին թե բենզինը թանկ չի, գրողին պամիդորը թուրքական չի, իդեպ, բա հլը Նիկոլին հարցրեք, այս թուրքական ապրանքը, որ գալիսա, այդ ինչի են մենակ Խաչատուր Սուքասյանն ու Սամվել Ալեքսանյանը բերում, բա այս սենց առել եք, հեչ գնացել եք, կամ այդ դուք այդքան վստահ եք եղել, որ թուրքական պատերազմից հետո ոչ մի ապրանք չի մտել Հայաստան, իհարկե մտել է, դուք եք անթասի, որ առանց թուրքական ապրանքի և առանց թուրքի դուք չեք կարող ապրել, որովհետև դուք անթասիբ անհայրենիք ցեղ եք, եթե դուք թասիբ ունենայիք,
Քասի բունենայիկ, կանգնում ասում են գերիները, որ վերադարձել են, գերիների հետ հանդիպման իմաստ չկա, բայց գերության մեջ գտնվողները, դրանք էլ ինչ-որ իրանց հետ հանդիպման կարիք չկա, բայց Նիկոլի նախիր, խոսացեք, հա, բայց դուք ինչի պիտի խոսեք, ձեր օրվա կորմը լինի, լափեք, նստեք, մենք դարձել ենք աշխարում մի երկիր, որտեղ Facebook-ով են պաշտպանում իրանց երկիրը, մարդամեռնում ընտանիքից գրում են, այսօր պապս մեռավ, այսին ժամին կլինի այսիշ տեղը հոգեհանգիստ, այսօր տատս մեռավ, այսօր տղամարդիկ մյատ իրան կնգանկարը ճպսնում են Facebook-ում, այսօր իմ սիրելի կնոջ ծննդյան տարեդարձն է, շնորհավոր սերը, սիրում եմ քեզ, բայց դրանից առաջ մարդը սաղին ղզղնած նամակա գրում, ամեն ինչ պատրաստ է ուտի, բայց կնիկը չի մանա, հենց այդ օրերը կամ ես տղամարդիկ Facebook-ում, պոզա են, ընդհունում սելֆիներ են անում, լավ էլ հասկացանք ես կնանիքը սելֆի են անում, ես տղամարդիկ ինչ մի սելֆիներ են անում, ճպսնում, ո, մենք պետք է փրկենք հայրենիք, արա դու գոբիկ չեիք, մյատ ուշքի եկեք, տղամարդկին պիտի տարբերվի իրանից, թե չէ, այդ նրանից է, որ լավ տղեկը էլ Երևանում չեն, մնացել է ձեր նման, կնոջ նկարը Facebook-ում գցոտ, ո, սիրելիս, ես քեզ սիրում եմ, կամ գրի, այսօր պապս մեռավ, տատս մեռավ, արարողությունը կլինի, այս ամ շորերս քաշեմ, վերը վազելով կգամ թաղում, Facebook-ի երկիր Հայաստանն է, սենց բան չի եղել կյանքում, վացում ես, ասենք աբսուրդ է էլի, ասենք մեր երկիրը կործանվում է, թուրքերով շրջապատված, ասենք նոր տարվա Յորքի մոտ նկարն էր, ով է այսօր ինչ լավա, դե տարին մի անգամ անանաս, չարազ են ուտում, մեն չարազներ, սեղանը նկարել գցեր, արա գետինը մտեք, ամոթա, ամոթա, թասի բունեցեք, ձեր մնում ասենք, ձեր օրվա, եմ որ սեքսն ու զուգարան գնալը, այդ էլ կծեք էլ հայր նման աշխարում, ատենց ասկ չկա, այս եք դարձել Facebook-ով պայքարող սուտի հայրենասեր հայեր, ուղակի ես ձեզ կասեմ, որ զզվելի եք, զզվելի, հիմա անդրադառնամ, այս Նիկոլը, մյատ ջուր խմեմ նոր, հել է շաշ, հայտարարություն անում, բա երեխեք ջան, որ մաման, պապան, տատին, պապին, եթե տունը ծխեն, հանեք գցեք դուս, Նիկոլ ջան, Facebook-ում գիտես ինչքան նկարները իրական պտտվել, որ քո կինը ծխումա, պիվի շիշը դեմը դրած, սիգարետ է մոխրամանով դեմը դրած, են հրաչու հետ, ոյ, ներեցեք, հրաչիկի հետ, բարերում նստած, հիմա, ամոտ բան չի ծխելը, հիմա տիկին սարսափելին, որ ծխումա, երեխե կամ խմումա, վիսկի է, դե արդեն դուք հարուստ եք, վիսկի է, կոնյակ է, էսա էնա, արպին, մայրամիկը, են մեկ շուշանիկը, աշոցիկը, տնից դուրս հանում են, հա, երևի հանում են, գիտես, դրամարեք տիկի սարսափելին, ոնց որ երկրում չի, Ամերիկայա գնացել, բայց որ դուք ատենց սիրող ամուսիններ եք, ատենց օրինակելի ընտանիք եք դուք, կնիկըտ մատիցըտ մատանին ինչի է հանել դրել երկու-երկու զույգ-զույգ մատը, կես ես պասլաց արել, ընտանիքին թողել, գնացել Ամերիկա, ես շրջանարվող լուրերի ու տոխը մողթը խող կնիկըտ Ամերիկայում է, հիմա հարց, եթե դու կորինակելի կամ դու տղամարդ ես, քո կնիկը քեզի, ասենք դու քոխոսքը անցնում, ասենք դու տղամարդ ես, լավ, բա կնիկը դետ իր ընտանիքի հետ, այդ ինչի նոր տարին բան չի անում, չնորավորեց, այդ նշեցիք, մեզ ենց ընտանեկան նկարներ հրապարակեիք, կնիկըտ Ամերիկայից էր ես սև շորը, ոտքերը, ճղները բացած, նկարել թքելով մեր երրաբլուրի վրա,
Այսինքն դուք վաղուց եք թքել, պարզապես այնտեղ պարկողների ծնողները չեն հասկանում, գերության մեջ մեր զինվորների ծնողները չեն հասկանում, դե գիտեք 10 միլիոնն է խոսում, այստեղ 10 միլիոն ամսական 250 000, այդա, կամ աղջիկըդ, աղջիկըդ այդ Շախիկյանը, Շալախչիա, այդ Բերդի ցեկած ստրիպիստ պարող է, բիցեպս թևերով, այսքո մենքոմ սենց տեղը տեղին, հա, ստրիպտիզի, բարյա, ես իմիշ գրող ու սև ցավա դրա տերներ, այդ կլուբներում, որ նկարվում է, այդ չի ձեր մակարդակը, ոնց կա կտենց եք, իստևում ատաղետել, որ կլուբ գնա, հետը խոզա, տանելու, որ խոզը խանձի, ուրիշ բան չեք կարա անեք, պրոստոլ եկել ընգելեք ձեր մոր փորը, բայց որ մոր փորը Նիկոլ ջան, այդ արդեն չգիտեմ հարցը։ Երկրորդը, քանի որ ժողովուրդը այստեղ զբաղված է լափելով, դե տարին մի անգամ են հաց ուտում, սրատուն, նրատուն ու վատանում հիվանդանոցներում ընգնում, գրողին թե թուրքը մորթելով առաջ չի գալիս, օրը մի հատ զոր չենք տալիս, ցեղասպանությունից հետո 2020 թվականին, մեկը չի ասում, այ այս տղաները, այ այսենց, Իսագուլյանից բռնած, Արուշը, Մինասյանը, մեր Աննայի պապան, այս մեր Մամիկոնյանը, մեր տղեկը, ժողովուրդը լե չեք կշտացել, արա դուք թասի բուն եք, թե չէ։ Իդեպ, Նիկոլ, Իսագուլյանին, որ տարել ես Նուբարաշեն, այդ սառնամանիքին պահում ես, ոխդ ես հանում, որ տրաքացրեց, որ տիկին սարսափելին բունկերից բունկեր բարոյա հոգեբանական աջակցություն էր ցուցաբերում։ Վարված ես, դու վարված ես Արուշի նման տղայից, այս Մամիկոնից, մեր տղայից, Մինասյանից, Աննայի պապայից, վարված ես, սրանք տղա են, բայց դու տղա չես, դու տղա չես, ու ես արդեն կասկացում եմ էլ, դու տղություն, այսինք ոնց ասեմ, շատ չեմ ուզում կոպիտ, լե տղամարդկություն ունես, թե չունես, որը շատ խիստ կասկացում եմ, որ տղամարդկություն ունենայիր, կնիկը թերև չէր գա, այս ազիվ սուրբորերով այստեղ այնտեղ։ Իսկ վերջում ես ավելացնեմ, չէ, նախավերջում ավելացնեմ, այս ոնց է լինում, որ Կուտոյանը պատահական մահացավ, իբր ինքնասպան եղավ, Հայկ Հարությունյանը ինքնասպան եղավ, Գրիշը Հայրապետյանը սրտի կաթված կունեցավ, լուրջ եք ասում, դու կտենց այդ սաղը, դες նախիրը այդ սա չի հասկանա, բայց այստեղ Վանեցյան ջան, քանի որ ես քեզ շատ շատ հարգում սիրում եմ, զգուշ եղի, ցավդ տանեմ, մի բարևի, ասենք ինձանից լավ գիտես, բարևելու մեջ ինչ կարա լինի, ամենամոտ հարազատդ, քո կողքի կանգնածը կարա քեզ սպանի, ճաշիդ մեջ, կոֆեի մեջ ինչ որ մի բան տան, երեք ամիս հետո այդ նույն սրտի կաթվածքը դու կստանաք, զգուշ եղեք, զգուշ եղեք, Վանեցյանն էլ, Համբարձումյանն էլ, դե Աբազը, Աբազը Նիկոլի ձակնա, բան չի լինի, դա ոչ չի դատախազին, ոչ մի բան չի լինի, նրանք մի թիմ են, մի թիմ, իդեպ ասեմ մեզ հրավառությունից պակասում էր մենակ Դհոլը, Դավթյան Արտուրն էլ, որ Դհոլ խփեր, վաբշե լավ կլիներ, իսկ այն մեր տղաներին, զինվորներին, որ հանել ուղարկել ես, ամբողջ Ղազախստանի զինվորականներին գերի են վերցնում նախիրը, գազազատ ամբոխը, այսա մեր հայ զինվորներին էլ գերի կվերցնեն և օգնության կհասնի Էրատոյի զորքը, տիկին Սարսափելի, Աննա Հակոբյանի, Էրոտիկ Էրատո ջոկատը, հուսամ Էրատոյի ջոկատը կփրկի Ղազախստանը, այսքանը, ավելացնելու էլ ոչինչ չունեմ ես.